Լրատվի հարցի չեք Փաստորեն որոշում կա, հստակ Նիկոլ Փաշինյանը մասնակցելու է մայիսի 9-ի։ Տեղեկություն չունեմ, սիրելիներս։ Տեղեկություն չունեմ, այս բան չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Որ Հայաստանը փաստորեն խումբ չի ուղարկել։ Սիրելիներս, թույլ կտաք անցնեմ։ Տեղեկություն չունեմ, երևի նոր տեղեկություն է, դեռ չեմ հասցրել ծանոթանալ, որովհետև նիստ էի վարում։ Երեկ նիստում չի քննարկվել ՔՊ վարչության հետ։ Ես վարչության անդամ չեմ, սիրելիներս։ Թույլ կտաք գնամ, որովհետև հանդիպման եմ։ Թե ՔՊ-ականների թույլ չեն տալիս։ 4 անգամ լրագրողներից սիրելիներ չէր ասել, պարոն Արշակյան։ Դե հիմի ինձ թվում է, որ մենք որևէ խնդիր չունենք, չէ՞ իրար հետ։ Պարոն Արշակյան, Մանավանդ ձեր հետ նայել։ ՔՊ-ի արևմտամետ թևը ստիպում են Փաշինյանին, հորդորում են չգնալ Մոսկվա, որտեղ դա ինքնիշխանության կորուստ կլինի։ Հարգելի գործընկերներ, հիմա, սիրելի եւ հարգելի գործընկերներ, հիմա այդ հարցերին պատրաստ չեմ պատասխանել, որովհետեւ ես ենթադրում եմ, որ իմ նիստը վարելու ընթացքում նորություններ են եղել, որոնց հիմա ծանոթ չեմ։ Ինչպես եք կարծում, արժի գնալ։ Հարգելի գործընկերներ, գնալու եւ չգնալու որոշումը ես չեմ կայացնում։ Ես կարող եմ ասել, որ ես կարող եմ, իհարկե ունեմ։ Ես կարող եմ ասել, որ պատերազմը եւ պատերազմի հաղթանակը հավասարապես նաեւ հայերին է պատկանում եւ Հայաստանին է պատկանում։ Եւ Հայաստանին է պատկանում։ Եվ դա իհարկե ես կարծում եմ քննարկման ենթակա չի։ Մենք 300,000 զոհ ենք տվել այս պաշտոնական տվյալների, բազմաթիվ հերոսներ ենք տվել եւ մենք ֆաշիզմի դեմ ենք պայքարել մյուս բոլոր ժողովուրդների հետ միասին։ Այսինքն, եթե դուք ուզում եք ինձանից որևէ այլ գնահատական լսել, ես չունեմ որևէ այլ գնահատական, եւ դա հավասարապես նաեւ մեր հաղթանակն է եւ մեր տոնն է։ Եվ խնդրում եմ հիմա ինձ թույլ տալ գնամ, որովհետեւ ես հանդիպում ունեմ եւ իհարկե շատ կարեւոր է, բայց չէի պլանավորել ձեր հետ խոսել։ Ընդդիմության նախաձեռնությանը։ Դե լավ, ես